Քուվեյթում մեր նոր դեսպանի նշանակման համար քաղաքական կամ դիվանագիտական մի պատճառն այսօր հայտնի է։ Ես Քուվեյթի մասին բավականաչափ բան գիտեմ, գոնե այն պատճառով, որ եղել եմ Քուվեյթում մի քանի անգամ։ Պատգամավորը բարձրադիր գավառ քաղաքից է, իսկ Քուվեյթը աշխարհի ամենաշոգ երկրներից է, սա փոքր-ինչ մտահոգում է Մանվել Բադեյանին։ Ես չեմ կարող Քուվեյթի կլիմայի վրա ազդել։ Պարոն Բադեյանը գիտի, որ դեսպանի աշխատանքը քննադատության ենթակա ամենահարմար պաշտոններից մեկն է։ Ասուձի կտո։ Դեսպան դառնալուց հետո պատգամավորը չի դադարեցնելու Հանրապետական կուսակցությանն իր անդամակցությունը։ Ես դադարեցնում եմ իմ պատգամավորությունը։ Գործարար պատգամավորի պարտականությունների մեջ են մտնում Քուվեյթի հետ գործարար կապերի զարգացումը։ Ինքը գիտի, թե հատկապես որ ոլորտներում։ Սկսած գյուղմթերքից, բարձր տեխնոլոգիաներից, տրանսպորտային հանգույց դառնալուց իրենց համար։ Գործարար պատգամավորն ի դեպ անդրադարձավ նաև Հայաստանում բիզնեսի մենաշնորհներին, դրանք այո կան և մասնավորապես շաքարավազի ներկրման մենաշնորհն անխուսափելի է։ Այդ շաքարավազի գինը կախված է ծավալից, ինչքան պիտի առնես։ Եթե մեկը նավերով առնում է, մյուսները պարկերով չեն կարող մրցակցել։